Ժամեր առաջ ծնվել է Արցախյան 44-օրյա պատերազմի մասնակից Հայկ Աղաջանյանի որդին։ Ինչպես եւ Հայկը խոստացել էր, նա իր որդուն անվանակոչել է ի պատիվ ապրիլյան պատերազմում զոհված հերոս Ռոբերտ Աղաջանյանի։ 3390 գրամ քաշով, 51 սանտիմետր հասակով նորածնի մասնակցությամբ լուսանեկարը հրապարակել Հայկի կինը։ Շնորհավորում ենք փոքրիկին մաղթելով անհոգ մանկություն։ Նշենք, որ Հայկն ու Տաթևը ամուսնացել են 2022 թվականի դեկտեմբերի 13-ին։